Արդեն արամի 10-ը լես որ ազատես։ Ու ժամանակը ժամանակ կարաս այդը հանդիպես։ Նու ինչ ես խոսում։ Չես ասել որ առնում ես խոչընդոտ չի։ Կարաս հանդիպես։ Մեկ-մեկ զանգեք իրար այդ խոսակ։ Ասեմ ավելի, կարաս ձեզ ու հրավիրես թեյի, սուրճի։ Պապա հաստատ դեմ չի լինի։ Գիտես, իմ ու քո պատկերացումները ազատության մասին շատ տարբեր են։ Իսկ ես ոնց տեսնում լեզուդ լավ երկար է։ Ու ասեմ ավելին, պատկերացումները փոխվել են ազատության մասին։ Ես եկել եմ երեխային դարձնում, դաշնացել եք։ Ես ձեզ չեմ ճանաչում։ Տերես։ Դուք երեխայի ի՞նչն եք։ Հայրն եմ։ Բայց դուք իրենց հետ չէիք, մայր ու աղջիկ էին։ Գիտեմ, կինս վատացավ, մայրը մոտ մնաց, ես եմ եկել տանը երեխան։ Չէ, կներեք, ձեզ չեմ կարող տալ, ես ձեզ չեմ տեսել։ Սա երեխայի անկետանա, կինս ատվել մայրը։ Երեխայի գլխը երեք օր չտուր չեք, հնարավորադերնություն ունենա։ Սա այս հետաք շտում ու մանկետան։ Լավ։ Ինչ եղավ այդ աղջիկը։ Մարկը մենակ մնաց վերևում։ Ինչ անեմ հիմա։ Արքի տուն արի։ Ես քեզ վերջին անգամ ասում արի տուն։ Եթե ուզում ես կարամ ես քեզ խնդրեմ։ Խնդրում եմ արքի տուն արի։ Պապ, խնդրում եմ։ Ձնդրության առաջ մի դիր։ Ես ուզում եմ գնամ։ Հիմա ես հասկանում եմ, թե դու ինչի ես ուզում գնալ։ Դու վախենում ես, հա՞, Արփի։ Բայց չի լինի այդ տեսակով։ Դու չես գնա, Արփի։ Պապ, բայց սենց չի կարող շարունակվել։ Դու վախենում ես, վախենում։ Ոչ մի բանի մասին մի մտածի, Արփի, ոչ մի բանի։ Ինչի ես վախենում, Արնոյից, որովհետև նա գիտի, որ Արամի հետ ես հանդիպել։ Պապ, խնդրում եմ, խնդրում եմ, թող գնա։ Ժամանակին էր պետք ես ամեն ինչի առաջ առնել, Արփի։ Բայց լավ է ուշ կան երբեք։ Թե ես թույլ չեմ տա, որ դու գնաս, Արփի, որովհետև վախենում ես, որովհետև նա վախեցնելով քեզ ստիպում է, որ իրեն հետ ապրես։ Չէ, Արփի, չես գնա։ Պապ, ամեն ինչ այդքան հեշտ չի։ Ինչ է հեշտ չի, Արփի, ինչ է։ Ինչն է քեզ ստիպում, որ դու գնաս այդ տղայի մոտ։ Ինչ շանտաժներ է անում այդ տղան քեզ, որ կարողանում է քեզ ղեկավարել, հա՞։ Ինչ է օգտագործում, ինչ մեթոդներ։ Արդի մի բան կա, որ ես չգիտեմ։ Արփի, ոչ մի բանից չվախենաս, ես քանի կենդանի եմ, ոչ մի բանից չվախենաս, ես կարող եմ քեզել, երեխաներ պաշտպանել, այդ վախերը վատրելը քեզ ոչ մի տեղ չի հասցնի։
Հասկացա՞ր։ Լավ մտածիր ասածիս վրա։ Պապաս կատեգորիկ դեմ է։ Ու նույնիսկ եթե ես ուզեի, ես չէի կարողանա գալ։ Բայց ես չեմ ուզում։ Եթե դու ձեր ոնց ասես, Արփի, որ դու ես ուզում քո կամքով դու վերադառնաս, որ ուզում ես ընտանիք վերադառնաս, ձեր ընտանիքից ոչ ոք դեմ չի լինի։ Դա քեզ միայն թվում է։ Եթե գիտես ինչից, որովհետև գնացը պապայի մոտ լացել ես, թե դու ինչ դժբախտ աղջիկ ես, թե ինչ դժբախտ կյանք ես ունեցել Արնոյի հետ, դրա համար էլ պապաս ինձ դիրք ընդունել։ Գիտես, բողոքելու կարիք էլ չի եղել, որովհետև պապաս ամեն ինչ տեսել է ու հասկացել։ Վերջին անգամ քեզ զգուշացնում եմ, Արփի։ Տունարի։ Մոռացի։ Ես հետ չեմ գալու։ Ոնց որ ես մի քանի օրը քո վրա դրական ազդեցություն եմ ունեցել։ Շատ ուժեղ աղջիկ ես դարել։ Ու ես չեմ ուզում, որ դու մոռանաս, թե ես ինչեր եմ ընդունել։ Ու դու ես կյանքում ինչքան կարևոր նշանակություն ունես իմ համար։ Ավելովը մի հատ տեսնեմ պապան ոնց է նոր գնամ գործի։ Սենց չի լինի, իբրումից եմ նեղացել, հորից ես։ Վերցրա երեխան, ուրեմն լսի ինչ ես անում։ Ասում ես պոլիկլինիկայի հակառակ կողմը, ընդեղս մտնում ես մյուս մասնաշենք, հետո նոր դուրս ես գալիս, հասկացար։ Լավ, Արթուր։ Լավ։ Արամը գիտի, Արփին ես չեմ սիրում, չեմ ուզում, որ իրանք երջանիկ լինի, այն ինչ ամենաշատ Արամը ես եմ ուզում, որ Արամը երջանիկ լինի։ Արամը սիրում Արփին, ինչի տեսնում, թե շուրջն ինչ է պատահում։ Չի տեսնում, չի զգում, հեն դժվարությունները, որ ինքն է տեսել, որ չի զգում, Արմա, հե? Ես էլ չեմ հասկանում, Արամին, պապ։ Արմա, են ժամանակ, որ Արամը բանտում էր, աննան էր չեմ էր կողքի։ Արփին, Արփին ինչ արեց մեզ, Արփին նույնիսկ չլսեց ինձ, երբ որ գնացել է իրանց տուն։ Փորձեցի բացատրել, հիշացնեմ այն օրերը, որ Արամ ամեն պահ վազում էր, որ փրկեր իրան, իսկ իր մայրը ամենա վերջին ձևով ինձ տնից վռնդեց, Արմա։ Պապ, իր տիկնիկի իմ մոտ է մնացել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արմոյի հայրն եմ։ Հայ, ես ձեզ տեսել եմ հիվանդանոցում, ասացին լավ է, փառք Աստծո։ Ձեր ամուսինը… Ամուսինս մեկնել է գործով երկրից դուրս։ Պարզ է։ Ես կարող եմ ձեզ օգնել։ Կինս հիվանդ է, ես ու տղաս ամեն օր աշխատում էինք, պղինձ էինք հավաքում, հանձնում, որ կնոջս բուժման համար գումար հավաքեր։ Հիմա, երեխեն,
դուք էլ գիտեք, ես էլ մենակ եմ։ Հասկանալի է, ձեզ գումարը հարկավոր։ Ճիշտ ասած, ինքս պատրաստվում էի օգնել։ Մի րոպե սպասեք։ Խելոք, թե հետ խմիր։ Վերցրեք, խնդրեմ։ Հուսով եմ կարողացա ձեզ օգնել։ Ձեր տղային առողջություն եմ ցանկանում։ Էս են դեղերն են, որ անհրաժեշտ են կնոջս բուժման համար։ Բժիշկը վերջում նաև գումարի չափն է գրել։ Բայց սա բավականին մեծ գումար է։ Ես ամուսնուս հետ պետք է խոսեմ ու մի շաբաթից ես տեղյակ կպահենք։ Բայց մենք ժամանակ չունենք։ Բայց նայեցեք, սա մեծ գումար է, ես պետք է խոսեմ ամուսնուս հետ։ Կինս օրեցօր ավելի է վատանում։ Լավ, խոստանում եմ երեկոյան, որ զանգի կհարցնեմ։ Ես վարորդի հետ պատասխան կուղարկեմ վաղը։ Բայց գիտես ինչ հիշեցի։ Տարիներ առաջ, որ քո հետ դեպքը պատահեց, ես Արամի հետ գնացի իրանց տուն, ու նույն պատվին արժանացա։ Բա խնդրում եմ, հանգստացի, քեզ ուզել չի կարելի։ Ինչ ասես, այդ ընտանիքի երեսից մենք չենք քաշել։ Դժվարություններ, նեղություններ են տվել մեզ, Արման։ Հիմա Արամն եկել նորից էլի Արփի ասում։ Ու ուզում ա, որ այդքանից հետո ոտքի կանգնեմ։ Արման, այն որ մտածում եմ, որ Արամ էս ամեն ինչը շուտ մոռացավ, ինձ սպանում։ Չկպնես ինձ, Արամ։ Մարկին, Մարկին քո մեքենային մեջ են գտել։ Հասկացի, ես էլ չգիտեմ ոնց ա եղել։ Այդ չի նշանակում, չէ՞ որ ես եմ սպանել, Արփի, գտել են, բայց այդ չի նշանակում, որ ես եմ սպանել։ Դու այդ օրը ուշացած եղիր։ Հա, իսկ քեզ ասել եմ արդեն, տեղ էի մտել, կողպեքը վնասվել էր, բացելուց վնասել եմ ձեռս։ Մարամ, սկզբում մեքենաներ, հիմա էլ կողպեքը։ Արամ, ինչ ես խոսում։ Արփի, հանգստացի։ Չկպնես ինձ, դու աղբորը սպանել ես։ Ես քո Արամն եմ, ես ոչ կարամ սպանած լինեմ։ Չէ, դու աղբորը սպանել ես, քո մեքենայում են գտել, Արամ, դու ուշացած եք, կար ու ձեռքդ ինչը, ուզում ես ես
Արփի, կպնես ինձ։ Չհասկաց Արփին ուրա։ Ավելի լավ է բարձրանամ Արքին վերցնեմ, հետո Արփին կգտնեմ։ Անկետան իր մոտ էր ձեր երեխայի, ինչ է, հայրը չէր, իսկ ինչ էր անկետան իր մոտ։ Ինչ կապ ունի, որ անկետան մոտն էր, դուք հորը ճանաչում եք, որ տվել եք, ուր է երեխեն։ Տիկին, հանգստացեք։ Դուք հասկանում եք, որ սա ծուղակ էր, որ աղջիկս չէր պատասել, ուղակի խապեցին կանչեցին, որ երեխուն կողանան, ես հիմա ինչ անեմ։ Չգիտեմ ինչ ասեմ, ուզում եք ոստիկանություն զանգեմ։ Պետք չի ոչ մի տեղ զանգել։ Գիտեք, հենց նոր դուրս եք, անգուցե հասցնեք։ Եթե Ալբերտին զանգեմ, բայց ինչ պիտի անի Ալբերտը հիմա, կարող է վատանա, որ հիմա նա առնուն տարել երեխուն, ավելի լավ Արփին գտնեմ։ Պրոբլեմ չեղա, որ ես քանի օրը գործի չէի գալիս։ Չէ։ Արամ, լսում ես ինչ ախոս։ Հա, լսում եմ։ Ուստպավորությունը ոնց որ մտքերով լրիվ ուրիշ տեղ ունես։ Բան է եղել։ Լավ, պապան լավ չի։ Բա ինչի շուտ չէիր ասում, ի՞նչ է եղել։ Էլի սիրտն է։ Ոնը հիվանդանոս տարել ես։ Չէ, չի ուզում գնա բժշկի։ Ինչի։ Չգիտեմ, են որ աննայի հետ վիճեցիմ, թողեց գնաց տանից, պապանել էտ ամեն ինչից հետո հատացավ։ Աննան ինձ զանգել էր, ինչ-որ բան էր ուզում իմանար, մի անգամից հասկացա, որ Արփի հետ կապված է, բայց բան չասեցի։ Աննան միշտ էլ կասկածներ ունեցել է, մեն որ անգամ հեռախոսը ստուգել։ Ասում որ Արունն ա գնացել իր գրասենյակ, ասելա որ ես ու Արփին խաբում ենք իրեն։ Դրանից ամեն ինչ էլ սպասելի։ Զարմանալու բան չկա։ Հարկ, ինչ ես անում ստեղ։ Մարկը ինչի՞ ա մոտը Արփին ուրա։ Տանում եմ Արնոյի մոտ էվա։ Շատ բան ես անում տանում ես, ես քեզ թույլ չեմ տալիս, որ դու երեխուն ինչ-որ տեղ տանես, ով ա քեզ տվել։ Եվա թող անցնեմ։ Չես անցնում ոչ մի տեղ, ասացի դու երեխուն ոչ մի տեղ չես կարա տանես, հասկացա՞ր։ Ուր Արփին։ Ես չգիտեմ, ինձ Արտոն ա երեխուն տվել, ասել ա որ տանեմ տամ Արնոյին։ Հենց հիմա երեխուն տուր ինձ։ Չեմ կարա էվա, պետք ա տանեմ։ Ես քեզ ասեցի, դու ոչ մի տեղ չես տանում երեխուն, դու հենց հիմա երեխուն կտաս ինձ, թե չէ ես հենց հիմա ձենս տեղ կգցեմ, հասկացար։ Ուրեմն ուշադիր ինձ լսի, ես Արնոյս չեմ վախենում, ու դու էդ շատ լավ գիտես, ներքևում կամերաներ ու անվտանգության աշխատողներ, ես հենց հիմա ոստիկանություն կկանչեմ, եթե դու երեխուն ինձ չտաս։ Տուր ինձ երեխուն։ Արոն կսպանի ինձ էվա, խնդրում եմ։ Երեխուն տուր ինձ, ասում եմ, հենց հիմա կզանգեմ, որոշի, կամ զանգում եմ, կամ երեխուն տալիս ես ինձ, որոշի Հայկ։
Երեխեն Արնոյի երեխեն է, Եվա, թող տանեմ։ Ես գիտեմ ես երեխեն ու երեխեն է, բայց նաև շատ լավ գիտեմ, որ պապաները երեխեքին հիվանդանոցից չեն գողանում։ Զանգում եմ թե չէ։ Արագացրու Հայկո, կամ զանգում եմ, կամ երեխուն տալիս ես ինձ։ Դուր։ Արնոն շատ քիչ է անհանգստացնում։ Հիմա իմ համար ամենակարևորը պապան է։ Ինքը նեղված է ինձնից։ Երիկ չի թողեցի, որ Արնոն գնա մեր տանից։ Մտել Արնոյին տեսավ, Արփիի մասին լսեց։ Պապա, այդ կարելի է հասկանալ, Արամ։ Ես շատ լավ եմ հիշում այն ամենը, ինչի մեջով անցան, երբ քեզ բռնել էին։ Գիտեմ, դա ուղղակի ինձ տպավորությունն է, որ մենակ դուք եք այդ ամեն ինչի միջով անցել։ Ես չեմ անցել։ Չէ, անցել ես, Արամ։ Ուղղակի ուրشادիր չես եղել։ Երբ խոսքը գնում է Արփիի մասին, դու ամեն ինչ մոռանում ես։ Դու ես ինձ մեղադրում։ Չէ։ Բայց մի բան ասեմ։ Ասա։ Երբ իմացա, որ Արնոյի կնոջդ կապ ունես, միանգամից հասկացա, որ գլխիդ փորձանք ես բերելու։ Դու ես նույն բանն ասում։ Չէ, ուղղակի ասում եմ, նենց չի, որ մեղադրում եմ։ Արա, նենց ոնց որ գիտես ճիշտը։ Դավ, ես էլ չեմ կարողանում Աննայի խափեմ։ Իմ մեջ չկա այնքան զգացմունք, որ պետք է երկարատև հարաբերությունների ու մի հարկի տակ ապրելու համար։ Այդ կեղծիկը ինձ արդեն սպանում է։ Չկա, ուղղակի չկա։ Բայց մյուս կողմից էլ պապան։ Հասկանալի է։ Բնական է, պապատ ուզում է, որ Աննան հետ գտնում, չէ՞։ Դե չի ասում, այդ ուզում է, չի խոսում իմ հետ։ Պապան մտածում է, որ ես իրանց ոչ մեկի մասին չեմ մտածում, որ Արփիին փոխել եմ իրանց հետ։ Իսկ Արփիի պահը վստահ ես։ Ուզում ես նորից պայքարես Արփիի համար։ Դա Արփիի նկատմամբ ինձ զգացմունքները չեն փոխվել, հակառակը։ Բայց նենց էլ չի, որ ես մոռացել եմ, թե ինքը ոնց վարվեց իմ հետ։ Չգիտեմ, չգիտեմ դավ ինչ անում։ Արա, նենց ոնց երտը թելադրում է, բայց նայի կողքիններիդ վնաս չպատճառես։ Ես էլ չգիտեմ։ Թող, Արմա, թող, հիչում եմ, Արնո, թող, Էրիկը! Մենք պիտի իրար հետ ապրենք, ուզույմ հետ պիտի գաս։ Արնո, պապան ես ամեն ինչ ասես, չի թողի, թող։ Դու չես հասկանա, որ եթե ապրում ես, ու ես երկրագնդի վրա շնչում ես, ուրեմն պիտի իմ հետ լինի։ Իսկ պապատ ընդհանրապես ինձ չի կրկնում։ Պապա, այդ հետ կապված հարցերը թողնում եմ քո վրա։ Արնո, երեխես տեղո, ես ոչ մի տեղ առանց երեխու չեմ գնա, թող։ Երեխա շուտով կլինի մեր մոտ։ Ու երեխես շատ ապոր ձերքերմա, ոչ ոք իրան չի նեղացնի։ Չես խոսում։ Ուզում ես գրկենք ես տանեմ։ Արնա, ինչ ես խոսում։ Թող, թող։ Երեխե տանհատուր սպասում է, որ կա մեր մոտ։ Եթե ուզում ես նստի գնա։ Չէ, չէ, դու ինձ ուղղակի խաբում ես, որ հետդ գամ։ Մարկը մամայի մոտ է, ու մաման ոչ ոքի երեխուս չեր տա, նա մանավանդ քեզ։ Շատ վատ արկի, որ մինչև հիմա իմ հնարավորությունների վրա կասկածում ես։ Եթե չես հավատում, կարա զանգես մամային։ Զանգի, ինչ ես սպասում։ Զանգի, թե կասկածում ես, որ Արնոն կարա անի։ Արփի։ Մամ, մամ, քո հետ է, չէ, երեխեն, ուրա։ Չի, արփի, տարել են երեխուն, դու ուր կորան, որտեղ ես։ Մամ, այսինքն երեխուն տարել են։ Արփի։ Եթե համոզվեցիր, գնացիր ժամանակ չունենաս։
հետ ինչ ուզում ես արա, բայց երեխան ինչու՞ մենք ողնում տանի կունենայի ոչ էլ բոլոր նորմալ մարդիկ։ Ես ուզում եի, որ իմ սիրած աղջիկին կողքին լինեմ։ Ես ուզում եի, որ իմ տղեն իմ կողքը մեծանար։ Ինձ նույնի չարեցիր, դու դավաճանեցիր ինձ։ Արնո, խնդրում եմ, խնդրում եմ, արդեն ինձ պիսի, ինձ նեցին խնդրում եմ, որ Ես իմ սեփական քրոջը չեմ ընդունել, որովհետև ինքիս դավաճանել է, իսկ դու քանի անգամ ես ինձ դավաճանել? Առնո, լսի։ Մոտիկ չգաս, չգաս մոտիկ! Առնո, խնդրում եմ, առնո, մի արա, այս բանը առնո, խնդրում եմ! Ամեցի։ Արփինուրա, ինձ ասցին հայրն է տարել երեխուն։ Ես ինչ իմանամ Արփինուրա, ինձ թվաց քո հետ կլինի։ Երեխուն էլ Արնոյի տղերքից մեկի ձեռքից պատահական եմ վերցրել։ Ինչ։ Ստաց եմ, Արնոն ոչ մի բանի առաջ կանգ չի առնում։ Ուզմա Արփին կողքը պահի այս ձևերով, երեխուն գողանալով։ Ես արդեն չեմ զարմանում իր ախելագարությունների վրա։ Ջան, իսկ Արփինուրա։ Չգիտեմ, որ ինձ զանգեց արդեն գիտեր, որ երեխեն մոտս չի, հարցրեց ուրա, այս էլ չհասցրեց պատասխանեմ, անջատեց։ Պարզ է, Անիտա, մի գուցե Ալբերտին զանգենք։ Ճիշտ ես, Ալբերտին պետք է ասել, բայց ուր կլինի Արփին։ Չեմ պատկերացնում, մի գուցե տուն եմ դիմացել, հա՞, կարող փորձես նրան զանգես։ Չի պատասխանում ոչ Արփին, ոչ Արնոն։ Ջոնո, ցավում ասրս կելեն, ուջոր։ Ջան, կարծում եմ ճիշտ կլինի հիմա տուն գնաս, Արփին կբերի կամ էլ չգիտեմ ինչ կլինի, բայց ամենաճիշտը էդ է։ Ճիշտ ես, այստեղ պետք չի մնալ, վտանգավոր է։ Բայց Մարկը ոնց էր մենակ մնացել։ Արնոն հաստատ ամեն ինչ նախորոք կազմակերպել էր, մեկին մտավ, ասեց ձեր աղջիկը վատացել է, գնացեք, բժշկուհին էլ ասեց թող մնա, դուրս եկա, հետ եկա, տեսնեմ չկա, ասացին հայրն է տարել։ Պարզ է, գոնե լավա, որ այս անգամ չհասցրեց իր խելագարությունը իր գործի։ Անիտա, ինչ որ մի ձևով պետք է Արփի հետ կապնվել, ասել, որ երեխան մեր մոտ է, թե չէ շատ կան հանգստանում։ Ճիշտ ես, ճիշտ ես, գնամ, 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 Արնո, երեխուս ինչ ես գողացել։ Ես քեզ քանի անգամ եմ խնդրել, որ երեխուս հանգիստ թողնես։ Ես քեզ քանի անգամ եմ ասել, որ գաս իմ հետ։ Ես դու հորդ տանը քեզ ավել լավ ես գում, քան իմ հետ։ Պապան ես ամեն ինչ ասենց չի թողնի։ Դու հորդ կասես, որ քո կամքով ես եկել իմ հետ։ Ու շատ երջանիկ ապրում ես քո ամուսնու հետ։ Հակառակ դեպքում դու Մարկին էլ չես տեսնի։ Արնո, ինչ ես արել երեխուս հետ։ Արնո, երեխես ուր է։ Հանգիստ էր Մարկի համար, Մարկին ոչ ոք չի նեղացնում։ Իսկ դու կզանգես հորդ կասես, որ քո կամքով ես եկել։
որովհետև ուզում եմ, որ ես ու դու ապրենք։ Առաջվանում եմ։ Ես դու երեխեքս։ Հան դու չես հասկանում, որ մենք չենք ապրում։ Սա կյանք չի։ Դու չես հասկանում, որ սենց մեն ոչ թե ինձ ես տանջում, այլ նաև քեզ։ Դու չես հասկանում, որ իմ կյանքի իմաստը մենակ դու ես։ Առանց քեզ ես չեմ ապրում։ Մեզ ես կյանքում ոչ ոք չի կարա բաժանի։ Մեզ մենակ մահակ բաժանի ապրում։ Քեզ ա սպասում, Արմ։ Ինձ ու քեզ։ Չեմ հասկանում, ի՞նչ է ղավարդի։ Անտա, հիմ արի ես քեզ ապրում։ Չէ, սպասի, հասկանամ, ինչ անենք, ես երևի Ալբերտին պետք ասեմ, ասի նրա ավել չթաքցնեմ։ Օղարնով, թող! Կարողա՞ տուն ես ուզում գնաս։ Արնո զանգում են, քեզ չէր պատասխանում։ Ինչ ա եղել Արտո։ Ուր ա երեխես Արնո։ Գնա տուն, հիմա երեխուն կբերեն։ Ուր ա երեխես Արնո։ Եթե ուզում ես երեխու տեսնես, գնա տուն։ Գնա տուն, Արփ։ Ինչ ա եղել Արտոն։ Այգոն սախ բրավա ա տվել Արտոն։ Բրավա։ Ինչ բրավա Արտոն։ Դու անընդհատ իմ հետ բրավալից ես խոսում։ Արնոսի նախատեսված բան ա եղել։ Օրինակ Եվան հայտնվել է Հայկոյի դիմաց ու երեխուն վերցրել է ձեռքից։ Իսկ Եվան ինչ գործ ուներ հիվանդանոցում։ Չգիտեմ, երևի Արփի հետ է եղել, որովհետև վրաժ ճանաչել է երեխուն։ Ասել անվտանգություն կկանչեմ, կգոռամ, Հայկոն վախեցել ու երեխուն տվել է։ Ես չեմ հասկանում, դուք ինչ կարգի տղամարդիկ եք, որ աղջիկը ձեր ձեռքից երեխա է վերցնում։ Դուք մի հատ երեխա չեք կարող տեղ հասնեք։ Կանչի դրանց տեղ։ Կանչի դրանց տեղ։ Գիտեմ Արնո տեղին էր չղայում, բայց Հայկոն ուրիշ ճար չի ունեցել։ Եվան ասել է սաղի տանուները կտան ոստիկանություն կանչում։ Պատկերացնում ես այդ ժամանակ ավելի վատ կլուներ։ Ասել է այդ ոնց է Արնոն քո միջոցով իր երեխուն գողանում։ Լավ Արտո։ Ես մի բան կմտածեմ։ Զանգի Արփին։ Անիմաստ է, չի պատասխանում։ Անջատած է հեռախոս ավելի ճիշտ։ Այդ դեպքում կարծում եմ ճիշտ Ալբերտին ասենք։ Վախենում եմ։ Ալբերտը այդքան էլ լավ չէ, վերջերս ես էլ կողքին չեմ։ Չգիտեմ, վախենում եմ։ Ես գիտեմ, որ Արնոն այդքան էլ լավը չի։ Ու ամեն ինչի ընդունակալ։ Բայց այդքան մի անհանգստացի, վստահ եմ, որ Արփին հաստատ ձեռք չի տա։ Չի նեղացնում։ Շատ խիստ կասկածում եմ, ուղղակի դու չգիտես ինչ ա եղել մեր տանը Էվան։ Ալբերտը Արնոյին ապտակել ա, իսկ Արնոն դա չի ների երբեք։ Ու չգիտեմ ինչ կանի Արփի հետ։ Մի հատ էլ զանգի Արնոյին, խնդրում եմ։ Չի վերցնելու, բայց զանգեմ։ Ներքի չի վերց։ Գիտես ինչ հա թվում ինձ։ Երևի գիտի, որ պլանը ձախողվել է, կատաղած է, դրա համար էլ չի պատասխանում զանգերից։ Չգիտեմ, Էվա։ Ուրա՜ն է մեր մամա։ Խոսա՜։